Բարև ձեզ, դուք դիտում եք օրագես հրատվականի հերթական թողարկումը, հիմնական թեմաներին նախ ծանոթացեք համարոտ տեսաշարով։ Հունվարի 20-ի և լույս 21-ի գիշերը Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծի անդորը դարձյալ խախտել է հակառակորդը հայ դիրքապահների ուղղությամբ արձակելով ավելի քան 300 գրակոց։ Մարդու իրավունքների պաշտպանը հրաժարվում է նոր խաղի կանոններից, կամ ինչը ստիպեց Կարեն Անդրեասյանին ժամկետից շուտ ներկայացնել հրաժարականի դիմում, մեկնաբանում է Ստեփան Սաֆարյանը։ Բարգավաճ Հայաստանի երկտիմի քաղաքականությունը ԲՀԿ-ն կկազմի կոալիցիայի մաս, թե ոչ Վահան Բաբայանի մեկնաբանությունները։ Սերգեյ Շահինյանի մասնակցությամբ և մարզպետի գլխավորությամբ այսօր ամփոփվել է արտակարգ իրավիճակների վարչության տարեկան աշխատանքները։ Գործազուրկների թիվը հանրապետությունում նվազել է, թե ավելացել է անցնող տարին, ամփոփել է հանրապետության զբաղվածության պետական գործակալության ղեկավարը, իսկ Գյումրիում գործազրկության արդյունքների մասին տեղեկացել է Յուլիա Գրիգորյանը։ Գյուղական տարածքների տնտեսական զարգացման ցիկը սկսում է գյուղատնտեսության աջակցման նոր ծրագիր, որի ընդհանուր գումարը 56 միլիոն ամերիկյան դոլար է, այն օգտագործվելու է տարբեր ուղղություններով։ Ում է պատկանելու անասնապահությունը և հողագործությունը, եթե գյուղացու համար այս ամենը չի համարվում եկամտի աղբյուր 1800 բնակչություն ունեցող սպանդայրանում է եղել օրագիս լրատվականի նկարանող խումբը։ Շիրակի մարզում այս տարի ևս կյանքեր կփրկվեն, Գյումրի բժշկական կենտրոնում առանց ընդմիջման ընթացիկ տարում ևս կիրականացվի կյանքի ստենդ ծրագիրը։ Համաշխարհային տնտեսական գագաթաժողովի մոտ 2500 մասնակից է ժամանել շվեցարական Դավոս ակտուալ տնտեսական և քաղաքական թեմաների քննարկման համար, ինչ որոշում կկայացվի աշխարհի գերտերությունների կողմից։ Այժմ առավել մանրամասն, հունվարի 20-ին և լույս 21-ի գիշերը Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդը տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից հայ դիրքապահների ուղղությամբ արձակել է ավելի քան 300 գրակոց։ Ինչպես տեղեկացնում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը, շփման գծի արևելյան ուղղությամբ ադրբեջանական զինուժը կիրառել է նաև 82 մմ-անոց ականանետ։ Պաշտպանական բանակի առաջապահ զորամասերը շարունակում են լիարժեք վերահսկողություն պահպանել առաջնագծում և վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Վաշինգտոնում քննարկումներ են անցկացվել Ղարաբաղյան հակամարտության կարգավորման վերաբերյալ, այս մասին Թվիտերի իր միկրոբլոգում գրել է ԵԱԿ-ի խմբի ամերիկացի համանախագահ Ջեյմս Ուորլիքը։ Այսօր Վաշինգտոնում հրաշալի քննարկումներ են անցկացվել Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման վերաբերյալ, գրել է ամերիկացի դիվանագետը։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ազգային ժողովի խմբակցությունները հանդես են եկել համատեղ հայտարարությամբ կապված Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովի ձմեռային նստաշրջանի օրակարգում ներառված հակախայ երկու բանաձևերի նախագծերի հետ։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի ձմեռային նստաշրջանի օրակարգում Ռոբերտ Ուոլթերի բռնության աճը Լեռնային Ղարաբաղում և Ադրբեջանի այլ գրավյալ տարածքներում ու Միլիցա Մարկովիչի Ադրբեջանի սահմանամերձ շրջանների բնակիչները միտումնավոր զրկված են ջրից զեկույցների հիման վրա պատրաստված երկու բանաձևերի նախագծերի ընդգրկումը լուրջ անհանգստություն է առաջացրել Արցախի հանրային շրջանակներում եւ ազգային ժողովում ներկայացված քաղաքական ուժերի մոտ։ Ղարաբաղյան կողմը միշտ էլ պատրաստական է եղել միջազգային կառույցների հետ համագործակցության հարցերում, սակայն մենք անընդունելի ենք համարում միակողմանի եւ կանխակալ զեկույցներն ու դրանցում տեղ գտած ձևակերպումները։ Նկատի առնելով վերոնշյալը եւ ընդունելով Եվրոպայի խորհուրդը որպես մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների պաշտպանության իրավական պետության եւ օրենքի գերակայության սկզբունքների տարածման առաջատար կառույց, մենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ազգային ժողովի բոլոր պատգամավորական խմբակցությունների ներկայացուցիչներս կոչ ենք անում խորհրդարանական վեհաժողովի մեր հարգաշան գործընկերներին հավատարիմ լինել Եվրոպայի խորհրդի նպատակներին ու առաքելությանը և զերծ մնալ տարածաշրջանի կայունությունն ու խաղաղությունը վտանգող փաստաթղթերի ընդունումից, ասված է հայտարարության մեջ։ Մարդու իրավունքների պաշտպանը հրաժարվում է նոր խաղի կանոններից։ Երևանն այսօրին տված հարցազրույցում նման տեսակետ է հայտնել միջազգային և անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի տնօրեն Ստեփա Սաֆարյանը, անդրադառնալով ՄԻՊ Կարեն Անդրեասյանի հրաժարականին։ Ստեփա Սաֆարյանը նաև նշել է, որ Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում առաջընթացը նկատելի է, սակայն վիճակը դեռ բավարար չէ։ Ես չեմ ուզում ասել, թե առաջընթաց չունենք, հանուն արդարությամբ պետք է նշել, որ որոշակի տեղաշարժեր նկատելի են։ Հայաստանի Հանրապետության երեք օմբուդսմենները խնդիրներ են ունեցել համակարգի հետ, և դա արդեն պատմականորեն վավերացված, արձանագրված փաստ է։ Միայն ազգային ժողովում վերջին քննարկումները օմբուդսմենի հրապարակած զեկույցի վերաբերյալ ցույց էին տալիս արդեն արկա կամ հասունացող այդ բախումը։ Հիմա մեր նախկին օմբուդսմեններից մեկը նախընտրեց չհանձնվել կամ պաշտոնավորել մինչև վերջին ժամկետը, որքան էլ դժվար, որքան էլ միգուցե անտեսված, մյուսը չի նախընտրում դա անել,
եւ իրենց ընտրությունն է, դա իրենց որոշումն է, եւ հետեւաբար ես կարծիքով չեմ կարծում, թե օմբուդսմենները չեն պատկերացրել նախապես միջև նշանակվել իրենց պատասխանատվության աստիճանը։ Այլ բան է, որ ԽԱԿ-ի գլոբալ փոփոխությունը, որը տեղի ունեցավ սահմանական հանրակրթվեով, բնականաբար ազդում է բոլոր ոլորտների վրա եւ կամ պետք է որթեգրես նոր ԽԱԿ-անունները եւ հավատարմություն հայտնես դրանց, կամ ուղղակի հեռանաս։ Ես իմ դիտարկմամբ, միգուցե այն շատ կողքից է, բայց կարծեք թե տեղի ունեն երկրորդը, Կարեն Անդրեասյանը ուղղակի հրաժարվում է նոր ԽԱԿ-անուններից։ Վարկավաճ Հայաստան կուսակցությունը կկազմի կոալիցիայի մաս, թե ոչ, այս պահին կուսակցությունը որևէ ասելիք չունի։ ԲՀԿ խմբակցության պատգամավոր Վահան Բաբայանը առաջին լրատվական եզրույցում հավաստել է, որ Վարկավաճ Հայաստան կուսակցությունը նման քննարկումների հրավեր չի ստացել։ Այնուհանդերձ ԲՀԿ պատգամավորը ճիշտ է համարում կոալիցիա կազմելը, ըստ նրա անհրաժեշտ է կոնսոլիդացիա, այլ ոչ թե բաժան-բաժան եղած աշխատանք։ Մեր երկրին պետք է կոնսոլիդացիա, այլ ոչ թե բաժան-բաժան եղած աշխատանք։ Մեզ պետք է ընդհանուր դաշտ, ընդհանուր կոնսոլիդացված պետական եւ քաղաքական համակարգ, որը կարող է մարտահրավերներին դիմակայել, եւ իհարկե դրական են վերաբերվում կոալիցիոն բոլոր գործողություններին։ Իհարկե դա այսօրվա հիմնական, կարելի ասել, ակտուալ թեմաներից է, եւ այս վերաբերմունքը չի կարող բացասական լինել, քանի որ այսօր հասարակությունը ցավոք վստահության դեֆիցիտ է ապրում, բայց հենց դրա համար է պետք է միասնություն, որպեսզի կարողանանք համախմբել մեր հասարակությանը։ Առանց միասնության պարակտված եւ առանձին-առանձին գործելով ավելի բարդ է լինելու։ Ինչքան շատ միասնություն լինի մեր երկրում, այնքան շատ հաջողություն կունենանք մենք։ Թարարման բոլոր ասպարեզներում, թե ներքին, թե արտաքին։ Հայաստանի Հանրապետության էներգետիկայի եւ բնական պաշարների նախարար Երվանդ Զախարյանն այսօր մամուլի ասուլիսին ամփոփել է 2015 թվականի էներգետիկայի եւ բնական պաշարների ոլորտում կատարված աշխատանքները։ Նախարարը նշել է, որ Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաշխտիրական ընկերությունում 2015 թվականին արձանագրվել է էլեկտրաէներգիայի փաստացի կորուստների կրճատում, դրանք կազմել են 11.1%, իսկ նախորդ տարի հեծում կորուստները հասնում էին 12.7%-ի։ Կորուստները արդյունք են ոչ ճիշտ էներգահաշվի կազմման, նախարարության կողմից որ կարգ է հաստատվել, որը ներկայացվել է բոլոր շահագրգիռ կողմերին եւ բոլորի կողմից համաձայնություն ստանալուց հետո ներկայացվել է կառավարություն, ասել է նա եւ նշել, որ 2015 թվականին նոր կարգով է հաշվեկշիռը կազմվել։ 2015 թվականը ծանր տարի էր կապված ցանկացումների հետ, ինչը ոչ ցանկալի երևույթ էր եւ մենք ստիպված գնացինք դրան եզրափակել է նախարարը։ Հայաստանի տարածքային կառավարման եւ արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակազմի պետական ռեզերվների գործակալության պետ Սերգեյ Շահինյանի մասնակցությամբ այսօր 2015 թվականի տարեկան ամփոփ հաշվետվությամբ հանդես են եկել նույն նախարարության ենթակայության դա գտնվող Շիրակի մարզային կառույցների ղեկավարները։ Լսելով վերջինների, Սերգեյ Շահինյանը ընդհանուր առմամբ բավարար է գնահատել նրանց կատարած աշխատանքն ու հույս հայտնել, որ եղած բաց թողումներն ու թերացումները կլրացվեն այս տարվա ընթացքում։ Թեմայի մանրամասներն եմ գործընկեր Մարինե Դերբինյանի պատրաստած տեսանյութում։ Ուզում եմ, որ դուք անկեղծ ձեր պրոբլեմի մասին խոսակ։ Ոչ մի, ես չեմ կարծում, որ ինչ-որ թաքցնելու բաներ կա։ Առանց թաքցնելու թվերի լեզվով անցած 2015 թվականի հաշվետվությունը նախ ներկայացրեց Շիրակի մարզի փրկարարական վարչության պետը։ Կառույցի գործունեությունն ըստ էության ուղղված է եղել քաղաքացիական պաշտպանության կատարելակերպմանն ու արտակարգ իրավիճակների դեպքում ծագած խնդիրների լուծմանը։ Անցած տարվա ընթացքում Շիրակի մարզում գրանցվել է 571 արտակարգ դեպք, նախորդ տարվա 543-ի դիմաց, որոնց հետևանքով զոհվել է 32, վիրավորվել 368 մարդ։ Այսպիսով 15 թվականի ընթացքում մարզում 14 թվականի հետ համեմատած գրանցված արտակարգ դեպքերի թիվը աճել է 28-ով, կամ 5.1%։ Զոհերի թիվը նվազել է 12-ով, 28.8%։ Իսկ վիրավորների թիվը նվազել է 25.1%։ Մարզի հրդեհային և տեխնիկական անվտանգության տեսչության կողմից հաշվառվել է 229 հրդեհի դեպք, ինչը վերջին տասնամյակի համար գնահատվում է որպես առավելագույն ցուցանիշ։ Հրդեհների պատճառով ստացած նյութական վնասը կազմել է 72.241.667 դրամ։ Հրդեհներից զոհվել են 3 և վնասվածք են ստացել 1 քաղաքացիներ։ 2014 թվականի հետ համեմատած հրդեհների քանակը ավելացել է 26 դեպքով, կամ 12.8%-ով։ Մենք դի պատրաստ ենք, դի պատրաստ չենք, գալիս է ջուր չկա մեջը։ Մեր ուտը ասեմ չի լինի, դրախը ու չասեմ։ Սա բանը եղել է դեր։ Դեպքերը մի մարդ մի տապ, բերեմ արդեն կավացում։ Դե լավ, որ դենց է, որ ուրիշ տեղ կա։
Ըստ հաշվետվության անխոչ ընդոտ եւ 92%-անոց արդյունավետությամբ են աշխատել նաեւ սեյսմիկ ծառայության հյուսիսային բաժանմունքում։ Մեկ տարվա ընթացքում ծառայության կողմից գրանցվել է 5500-ից ավելի երկրաշարժ։ Ամեն օր մինչև ժամը 11-ը Գյումրի կենտրոն ստացված 32-33 բնակավայրերից եւ 43 կայաններից բոլոր տվյալները անցել են նախնական մշակման փուլ եւ ապա հաղորդվել սեյսմիկ պաշտպանության գործակալություն։ Սեյսմիկ բանի տեսակետից, անվտանգության տեսակետից մասնագիտական ուսումնասիրությունների արդյունքում Շիրյանի մարզը, կոնկրետ Գյումրի քաղաքը անվտանգներից մեկն է դարձել հարաբերություն։ Ճիշտ է։ Այսինքն սա ավելի ամուր է ամեն ինչը, քան մեկ ուրիշ տեղ, այլ համատում ենք ուրիշ քաղաքների հետ, որոնք ավելի վատ են։ Երևանը չեմ ուզում հատու Երևանից վախենում եմ Երևանի անդամ, հանգարտացված չանում։ Հիդրոթերապևտաբանական ծառայության մարզային ստորաբաժանման պետը 2015 թվականի հաշվետվությունը թվերով չծանրաբեռնելու համար խոսեց եղանակի կանխատեսումներից, համաձայն որի առաջիկայում մեր մարզում սպասվում է օդի ջերմաստիճանի կտրուկ նվազում։ Խամբուժ գնացում այո, մեր մոտ բուկ ջերմաստիճանի կտրուկ նվազում կգտնի 24-ից 25-ի, հատկապես երեկային ժամերին։ Մարինե Տերբինյան, Սամվել Պողոսյան, Օրագից։ Այժմ առաջարկում եմ ծանոթանալ օրագիստրատվականի երկրորդ հատվածին համառոտ տեսաշարով։ Գործազուրկների թիվը հանրապետությունում նվազել է, թե ավելացել է անցնող տարին, ամփոփել է հանրապետության զբաղվածության պետական գործակալության ղեկավարը, իսկ Գյումրիում գործազրկության արդյունքների մասին տեղեկացել է Յուլիա Գրիգորյանը։ Գյուղական տարածքների տնտեսական զարգացման ցիկը սկսում է գյուղատնտեսության աջակցման նոր ծրագիր, որի ընդհանուր գումարը 56 միլիոն ամերիկյան դոլար է, այն օգտագործվելու է տարբեր ուղղություններով։ Ում է պատկանելու անաստապահությունը եւ հողագործությունը, եթե գյուղացու համար այս ամենը չի համարվում եկամտի աղբյուր, 1800 բնակչություն ունեցող սպանդայրանում է եղել օրագիստրատվականի նկարանող խումբը։ Շիրակի մարզում այս տարի ևս կյանքեր կփրկվեն, Գյումրի բժշկական կենտրոնում առանց ընդմիջման ընթացիկ տարում ևս կիրականացվի կյանքի ստենդ ծրագիրը։ Համաշխարհային տնտեսական գագաթաժողովի մոտ 2500 մասնակից է ժամանել շվեյցարական Դավոս ակտուալ տնտեսական և քաղաքական թեմաների քննարկման համար, ինչ որոշում կկայացվի աշխարհի գերտերությունների կողմից։ Եթերում օրագիծն է։ Զբաղվածության պետական գործակալությունը ներկայացրել է ամփոփ տվյալներ, որոնք ամբողջացրել են 2015 թվականի ընդհանուր նկարագիրը։ Ըստ այրմ զբաղվածության տարածքային կենտրոնում հաշվառված է եղել 89000 աշխատանք փնտրող, որոնցից 76000-ից ավելին ստացել է գործազուրկի կարգավիճակ։ 2015-ի պետական ծրագրերում ընդգրկված անձանց թիվը տարեվերջին կազմել է 11107, որը աշխատանք փնտրողների 12.5%-ն է։ Նրանցից 750-ը հաշմանդամություն ունեցող անձինք է։ Տարվա ընթացքում աշխատանքի է տեղավորվել 16598 անձ։ 2015 թվականի հունվար-դեկտեմբեր ժամանակահատվածում 3215 գործատուի կողմից ներկայացվել է շուրջ 7225 թափուր աշխատատեղի հայտ։ Հանրապետությունում առավելապես պահանջված են նախնական և միջին մասնագիտական կրթության մասնագետների, մասնավորապես դեղագետների, դեղագործների, բուժքույրերի, մատուցող, գանձապահ, օպերատոր, հաստուղ, դերձակ, կարող, վաճառող, խոհարար, հրուշակագործ, մեքենավար, վարորդներ, ուղևորափոխադրումներ։ Դա մասնագիտական սխալ կողնորոշման արդյունք է հիմնականում, որովհետև երիտասարդների հիմնական շատ մեծ մասը նախընտրում են ստանալ բուհական կրթություն, և շատ քչերն են այս պահին միջին մասնագիտական կրթության դիմում։ Մասնագիտություններ կան խառատներ, կրունկավարներ, կան այդպիսի նեղ մասնագիտություններ, որոնց պահանջարկը կա, չեմ ասի շատ բարձր, բայց շատ բարձր վարձատրություն են ստանում դրանք։ Ուղղակի դրա պահանջարկը աշխատաշուկա միշտ մնում է։ Ուրեմն վարորդը, միջին տաքսու վարորդը, միջին աշխատանքային օրը ստանում է 7-8000 դրամ եկամուտ։ Դա հիմնական այսօր շուկայում գործող գներն են։ Գործարքային է աշխատավարձը, բայց այդպիսի գներ է շուկայում։ Բոլոր սոցիալական խմբերի համար այս պահին մենք ունենք ծրագրեր, որոնցով կարողանում ենք աջակցել։ Գործազուրկների ամենամեծ խումբը դրանք մնում են կանայք, երկրորդ տեղում երիտասարդներն են։ Դա ցուցանիշը ամփոփող է արդեն շատ երկար ժամանակ։
Գյումրու զբաղվածության մարզային կենտրոնի վիճակագրական տվյալների համաձայն գործազուրկների թիվը տարեստարի ավելանում է։ Չաշխատող մարդկանց աշխատաշուկայում ներգրավելու նպատակով բազմաթիվ ծրագրերին զուգահեռ այս տարի իրականացվելու է պետական մեկ այլ ծրագիր ևս աջակցություն անասնապահությամբ զբաղվողներին։ Ելնելով կարիքավորության աստիճանից, գործազուրկին կտրվի մինչև 1 միլիոն դրամի աջակցություն անասնատնտեսություն հիմնելու կամ զարգացնելու համար։ Գյուղատնտեսական նշանակության հողերի մշակման համար նախատեսված ծրագիրը կշարունակվի նաև այս տարի։ Ինչպիսին է գործազրկության վիճակագրությունը Շիրակի մարզում, տարվա ընթացքում քանիսն են աշխատանքի տեղավորվում և ինչ աշխատանք են փնտրում քաղաքացիները, մանրամասնում է Յուլիա Գրիգորյանը։ Բարի մեկի դրությամբ նախորդ տարվա համեմատ Գյումրու զբաղվածության մարզային կենտրոնում գործազուրկների թիվն ավելացել է։ Աշխատանք փնտրողներն ակտիվացել են ի հաշիվ պետական ծրագրերի, որոնց միջոցով աշխատանքի տեղավորման հնարավորություններ են ստեղծվել։ 2015 թվականի հունվարի 1-ի դրությամբ մենք եթե ունենք 9620 աշխատանք փնտրողներ, ապա այս տարի հունվարի 1-ի դրությամբ ունենք 12223 աշխատանք փնտրող քաղաքացիներ։ Գյումրիում ընդհանրապես հնարավորություն չկա։ 11 անձով մենակ ես կաշխարի մտանեկի։ Հարմար աշխատանք չեն գտնել։ Հույսով ենք, որ գնանք Երևան կուրս գտնենք, թե չէ Գյումրիում ամեն ինչ անհույս է։ Դե ես աշխատում եմ, լավ է, որ ես աշխատանք ունեմ, բայց շատերը չունեն։ Գործազուրկ կանանց թիվը հասնում է 70%-ի, արդեն մի քանի տարի այս ցուցանիշը պահպանվում է։ Աշխատանք փնտրողների մեջ մեծ թիվ են կազմում նաև հաշմանդամություն ունեցողները։ Նրանց աշխատանքի տեղավորման համար իրականացվում են մի շարք ծրագրեր։ Արդյունքում պետությունը գործատուն շահագրգռում է առողջական խնդիրներ ունեցող անձանց աշխատանքի վերցնելու հարցում։ Նախորդ տարվա 96 թվի դիմաց 254 հող օգտագործողների տրամադրեցինք սեզոնային զբաղվածության աջակցության ծրագրում։ Այսինքն 254 հող օգտագործող, որոնց մոտ աշխատանք ունեցավ ամբողջը միասին 394 մարդ։ Ման եմ գալիս գործ, բայց չեմ գտնում։ Որտեղ մտնում եմ, ասում են զանգենք, կզանգենք, կզանգենք, ու էլ մինչև հիմա չեն զանգում։ Եղավ մի ամիս գործ եմ մանգալիս ու չկա։ Չկա էլի քաղաք, չկա այդպես աշխատանք, որ երիտասարդներն աշխատին։ Ինչ աշխատանք կա։ Այսօր գիտություն ավարտ, այլ օդար լեզուներ, որոնք մեր ժամանակ չկան, շատ դժվար է էլի այսօր պայմանը մեր աշխատելու։ Աշխատելու, ընտանիք պահելու, նույնիսկ երիտասարդն իրան չի կռնապահել։ Ոչ մի հնարավորություն, ոչ գործարաններ, ֆաբրիկաներ, ոչ մի բան չկա։ Միայն դպրոց է, մանգապարտ է և խանութներ։ Վաճառող եմ ցանկացե, բայց չի գտնվի, ասել են տեղ կա, տեղ կա, բայց չեն զանգարել։ Եթե դրսից օգնություն չունենա, մարդը չի կարող ապրել։ Կենտրոնում հաշվառված է հաշմանդամություն ունեցող 481 մարդ։ Աշխատանքի հարմարեցման և վերապատրաստման տարբեր ծրագրերի շնորհիվ անցնող տարում նրանցից 40-ը ձեռք են բերել զբաղվածություն։ Եթե այդ հաշմանդամի հետ կնքվում է աշխատանքային պայմանագիր առնվազն 1 տարվա, մենք նաև փոխհատուցում ենք գործատուին 200,000 դրամ միանվակ փոխհատուցում է ստանում գործատուն, որպեսզի հաշմանդամը տեղավորվում է ու 1 տարի առնվազն կոնե պետք է աշխատի։ 2015 թվականին նման 6 հաշմանդամի համար մենք աշխատատեղի հարմարեցում ենք արել։ Մի քանի տարի առաջ աշխատանք փնտրողների մեծ մասը միջին և ավագ տարիքի մարդիկ էին։ 2015 թվականին վիճակագրությունը փոխվել է։ Գրանցված գործազուրկների 50%-ից ավելին երիտասարդներ են, մինչև 35 տարեկան։ Գործատուին տալիս են հնարավորություն այդ ծրագրի արդյունքում գոնե 50%-ին արդեն ինքը վերապատրաստեց և լավագույն մասնագետներին առնվազն գոնե 50%-ին գործատուն ինքն է տեղավորում, մնացած 50%-ի հետ մենք նորից շարունակում ենք աշխատել, որպեսզի հարմար մասնագետներին տեղավորենք հարմար աշխատանքի։ 851 քաղաքացի անցած տարում գտել է հիմնական աշխատանք, 456 մարդ ընդգրկվել է զբաղվածության տարբեր ծրագրերում, նրանցից 394-ն ունեցել է ժամանակավոր զբաղվածություն։ Յուլիա Գրիգորյան, Սամվել Պողոսյան, Օրագից։ Արմ Սվիսբանկի սեպականատեր Ֆրանկ Մյուլեր Ուոչլենդ ընկերության հիմնադիր սեպականատեր շվեցարահայ բարերար Վարդան Սիրմակեսի նախաձեռնած Շիրակի մարզի տնտեսության զարգացման ուղղված ծրագրի շրջանակում այս ամիս իրականացվել է առաջին ֆինանսավորումը։ Ծրագիրը նախաձեռնվել էր 2015 թվականի հուլիսին Վարդան Սիրմակեսի Հայաստան կատարած այցի շրջանակում։ Վարդան Սիրմակեսը հատկացրել է 1 միլիոն ամերիկյան դոլար տարեկան 5% տոկոսադրույքով և 7 տարի մարմար ժամկետով վարկ։ Ֆինանսավորվել է Գյումրիում տեքստիլի արտադրությամբ զբաղվող ընկերության ներկայացրած նախագիծը։ Շիրակի մարզի տնտեսության զարգացման ուղղված ծրագրի պայմանների համաձայն ծրագրի շրջանակում վարկերը տրամադրվում են գործող և ընդլայնման միտում ունեցող ընկերություններին։ Գյուղական
Տնտեսական զարգացման ծիգը սկսում է գյուղատնտեսության աջակցման նոր ծրագիր հիմնականում միջազգային կառույցների ֆինանսավորմամբ։ Ծրագրի ընդհանուր գումարը 56 միլիոն ամերիկյան դոլար է, որն օգտագործվելու է տարբեր ուղություններով, դրանցից 3.7 տասնորդական միլիոնը վարկերի տեսքով տրվելու է գյուղացիներին այգեգործության զարգացման համար։ Աշոտ Վարդանյանի մեկնաբանությունները։ Կողոված այգեգործական այգեգործության հիմնավորմանը, այգեգործական տնտեսությունների այգիների հիմնմանը Եվ հույս ունենք, որ դա պետք է գյուղացուն ասնի մինչև 7% դրամով, խոսքը դրամի մասին է։ Քանի որ մեր կազմակերպությունը ծիգը, ինքը իրավասու չի վարկային գործառույթներ անելու, բանկային գործառույթներ, մենք աշխատում ենք մասնակից ֆինանսական կառույցների հետ, այսինքն վարկը տրամադրվում է բանկերին և մասնակից ֆինանսական կառույցներին, վարկային կազմակերպություններին, որոնք գյուղացու և անհատներների հետ կնքում են պայմանագրեր և աշխատում են իրենց հետ։ Մենք ընդամենը փողի տրամադրող ունենք, բայց մենք դրել ենք ուրեմն սահմանափակումներ, մրցույթ ենք անցկացնելու այս վարկով, որ բանկը, որ կներկայացնի ցածր տոկոսադրույք մեր տված վարկը գյուղացուն հասնելու, նաև կշահի վարկերը տնօրենելու իրավունքը։ Անասնապահությունը և հողագործությունն այլևս գյուղացու համար եկամտաբեր չեն համարվում այդ են վկայում անասունների սակավթիվը և գյուղաբնակների դժգոհությունները։ Շիրակի մարզի Սպանդարյան համայնքը ևս այդ գյուղերի թվին է պատկանում։ 1800 բնակչություն ունեցող Սպանդարյանում քչերն են զբաղվում անասնապահությամբ և հողագործությամբ, շատերը մեկնում են արտագնա աշխատանքի։ Սակայն Ռուսաստան Դաշնության տնտեսության անկման պատճառով գյուղի բնակիչները նույնիսկ դրանից են հրաժարվում։ Սպանդարյանը սահմանակից է արևշատ, Գետապ և Գեղանիստ համայնքներին։ Մի քանի տարի առաջ կառավարության որոշմամբ Սպանդարյանի հողերի մի մասը հանձնվել է Արևան Արևշատ գյուղին։ Սա իր հերթին նպաստել է անասնապահության և հողագործության նվազմանը։ 5-6 տարի առաջ մեր ամառանոց է կոչվում, տրամադրվել է արդեն Արևան գյուղին, Արևշատին, ովքեր մի մասը ունեն վարձակալական մինչև 2028 թիվը, նրանք կոգտվեն դրանից հետո արդեն անհայտ կլինի մեր արդեն հողերի հարցը։ Գյուղն ունի նաև ոռոգման ջրի խնդիր։ Համայնքը այս հարցով բազմից ստիմել է պատկան մարմիններին, սակայն հարցը լուծում չի ստացել։ Հողագործությունն ունի մի հատ շատ մեծ խնդիր, որը մենք համայնքը չի կարող լուծել, դա ոռոգման ջրի խնդիրն է, որովհետև ժամանակաշրջանը այնպես է համընկնում, որ այդ ջուրը, որ պետք է հասնի մեր գյուղում, արդեն հարևան գյուղերը բարձրադիր, նրանք էլ են օգտվում ջրից ոռոգման։ Մեծ խնդիր է առաջանում։ Բնակիչները ևս դժգոհում են, չկան համապատասխան պայմաններ, քնային քաղաքականությունն էլ գյուղացին ստիպում է ապրուստի այլ միջոցներ փնտրել։ Մեր զբաղմունքը հողագործություն կա, կրանք զբաղվի, հող կա, քիչ է, էլիս ենք, հողն էլ է քիչ մեր գյուղի, բայց ընդհանրապես, եթե շատ հող եղնի, հնարավորություն եղնի, այդ ոռոգման ջուրերը, այդ հողը մշակենք, էլի բավարար է, էլի։ Սասունիկ Բաղդասարյանն ունի մի քանի անասուն, սակայն դժգոհում է պահելը, դժվար է հատկապես ցմրան ամիսներին։ Անասուն պահել կարելի է, շատ պահել, բայց ոչ կատի գինն է, բան խոդը ավելի թանկ է, 10 անգամ, 20 անգամ, քաստե կատը, կատը արժե 120 դրամ, խոդը արժե 1000-1500 դրամ, մետ հագե ինչ է, տուկ է։ Հիմի դժվարությունը աշխատող մարդու համար դժվարություն չկա, կստեղծենք կաբրինք, բայց թե չկա հնարավորություն։ Գյուղի հիմնական մասը մեկնում է արտագնա աշխատանքի վերջին տարիներին, սակայն բնակիչները կարելի ասել զրկվել են նաև գումար վաստակելու այդ հնարավորությունից։ Նախորդ տարիներին մարզի շատերն ունեին Ռուսաստանի Դաշնության մուտքի արգելք, դա վերացնելուց հետո այդ երկրի տնտեսության վիճակը վատթարացավ։ Հիմնականում մեր գյուղի բնակչության վայթե 50-60% զբաղվում են կամ աշխատում են Ռուսաստանի Դաշնությունում, այսօր ռուբլու կուրս ընկել է, մարդկանց վիճակը շատ ծանր է, շատ վատ է, շատ ծանր է, չկա ինչ-որ աջակցություն։ Միակ խնդիրն է մնում է, հիմա ասեմ, մեր գյուղապետարանի շենքն է ունի վերանորոգման կարիք, որովհետև տանիքը շարքից դուրս է եկել, նույնիսկ շենքային պայմանները շատ վատ են, հիմա աշխատում ենք մի բան էլ տրամադրենք մեր ներքին բյուջեից, եթե օգնեն էլ շատ շնորհակալ կլինենք, գոնե մեր գյուղապետարանի շենքը բերենք մի քիչ նորմալ վիճակի։ Համայնքի բյուջեն 32 միլիոն դրամ է կազմում։ Այս տարի նախատեսված է մի շարք ծրագրեր իրականացնել Սպանդարյանի հրատապ խնդիրները լուծելու նպատակով։ Արման Գևորքյան, Հովհաննես Խաչատրյան, Օրագից։
Այսօր Հանրապետության հիվանդանոցներից սուրճնճարական վարակներից ապակինմամբ դուրս է գրվել 23 մարդ, որից 177-ը մինչև 18 տարեկան, դուրս գրված ևս 120 հիվանդի մոտ ախտորոշված է եղել թոգավոր, որից 36-ը երեխաներ։ Այս մասին հայտնում են առողջապահության նախարարության հասարակականության հետ կապերի վարչությունից։ Աղբյուրը նշում է, որ վերջին օրերի ընթացքում Հանրապետությունում իրականացված սուրճնճարական վարակների և գրիպի մշտադիտարկման արդյունքներով իրավիճակը կայուն է։ Հիվանդացության ցուցանիշները, ինչպես նաև ծանր դեպքերը, նվազման միտում ունեն, մասնավորապես հղիների և երեխաների շրջանում ծանր դեպքեր չկան։ Դպրոցական արձակուրդները երկարաձգվեցին ևս մեկ շաբաթով, այս մասին իր Facebook-յան էջում գրել է կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանը, հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության վարչապետի հանձնարարականը, հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարի միջնորդությունը, հայտնում է, որ հանրակրթական, նախնական և միջին մասնագիտական ծրագրեր իրականացնող պետական ուսումնական հաստատություններում արձակուրդները կերկարացվեն։ Դասերը կվերսկսվեն փետրվարի 1-ից, տեղական ինքնակառավարման մարմիններին պատկանող, ինչպես նաև ոչ պետական հաստատություններին առաջարկում եմ առաջնորդվել նույն աշխատակարգով։ Սույն որոշումը չի տարածվում բուհերի վրա։ Տեղեկացնեմ նաև, որ բաց թողնված դասերը կլրացվեն մինչ ուսումնական տարվա ավարտը։ Լրացման ձևերի և տարբերակների մասին Հայաստանի կրթության և գիտության նախարարությունը կտեղեկացնի լրացուցիչ, գրել է նախարարը։ Նշենք, որ արձակուրդների երկարաձգման պատճառը սուրճնճարական վարակներն են։ Շիրակի մարզում այս տարի ևս կյանքեր կփրկվեն։ Գյումրի բժշկական կենտրոնում առանց ընդմիջման ընթացիկ տարում ևս կիրականացվի կյանքի ստենտ ծրագիրը, որի նպատակն է սուր ինֆարկտի ծանր դեպքերում բժշկական համապատասխան ցուցումների առկայության պարագայում ոչ դեղապատ մեկ ստենտ տեղադրելով փրկել մարդու կյանքը։ 2015-ին ծրագրի շրջանակներում ստենտավորվել է 68 հիվանդ։ Գյումրու բժշկական կենտրոնում այս տարի ևս կշարունակվի իրականացվել կյանքի ստենտ ծրագիրը։ 2015 թվականին այն հաջողությամբ է կյանքի կոչվել։ Արդյունավետությունը մասնագետները գնահատում են բարձր։ Էկրանի վրա պարզվում է, որ աջ կողմում աջ պսակազու զորքերակը խցանած է։ Ինչի շարունակում այստեղ ունենք մենք խցանում։ Հիվանդին կատարվել է աչ-կորոնազրկ զարկերակի ռևասկուլյարիզացիա և ստենդավորում, մեկ ստենդով հիվանդի վիճակը կայուն է։ Գյումրու բժշկական կենտրոնում այնցյալ տարի ստենդավորվել է 36-ից 86 տարեկան 68 հիվանդ։ Չնայած տարիքային սահմանափակում չկա, սակայն ծրագրի շրջանակներում բոլորը չեն կարող ստենդավորվել, կան հստակ չափորոշիչներ։ Սարքավորումները, որոնք ֆիքսում են ST էլևացիա, եթե կա ST էլևացիա ու եթե կա նաև տրոպոնին տրագան տեստ, այսինքն վերցվում է այդ արյունը, նաև պահվում է մեկ ամիս, որին տասկում առողջապահության նախարարության հատուկ այդ ստորաբաժանումները, ովքեր զբաղվում են, գալիս ճշտում են, որ ոնց որ ռիսկային չլինի կորձոնը, շինցու չլինի կորձոնը, այլ այդ ծրագրից իրականում օգտվեն այն մարդիկ, ովքեր մտնում են այդ ծրագրի մեջ։ Այս ծրագրի շրջանակներում տեղադրվում է մեկ ոչ դեղապատ ստենդ։ Եթե հիվանդը չի ցանկանում և հրաժարվում է դրանից, ապա դուրս է գալիս ծրագրից և ստենդավորվում է իր ցանկացած տարբերակով, արդեն վճարովի հիմունքով։ Շատերը ասում են, թե չի լինի, որ այդ ծրագրի շրջանակներում պետությունը ինչքան որ գումար տալիս է, մյուսը մենք լրացնենք ու մենք ստանանք օգնություն արդեն դեղապատ ստենդով, ասում են, որ չի լինի, որովհետև խիստ է տրված այդ հարցը։ Ստենդը տեղադրվեց, հիվանդի կյանքը փրկվեց, բայց որպես կանոն հիվանդը դիմում է ոչ մեկ անոթի ախտահարումով, և հետագայում անհրաժեշտությունը առաջանում ևս մեկ կամ մի քանի ստենդի տեղադրման, ինչի հնարավորությունը շատ դեպքերում քաղաքացին չունի, ասում է կենտրոնի միջամտական սրտապան Կարեն Միքայելյանը։ Պետք է եղել երկրորդ ստենդ կամ երրորդ ստենդ կամ վիրահատություն կատարել, այդ տվյալ հիվանդների այսպես կոչված ռևասկուլյարիզացիան մեր Շիրակի մարզում շատ ցածր ցուցանիշ է, ամենացածր ցուցանիշն է, կարելի ասել։ Անցյալ տարի մենք ունեցել ենք ընդամենը մեկ հիվանդ այդպիսին, որը երկրորդ փուլով ցանկացել է երկրորդ ստենդը տեղադրվի։ Ֆինանսական արկածժվարություններից բացի ցածր դիմելիությունը բժիշկը պայմանավորում է նաև հիվանդության մասին մարդկանց ունեցած իրազեկվածության ցածր մակարդակով։ Պետք է հիվանդը դիմի հենց ցավը, որ ունենում է սրտամկանի ինֆարկտ բնորոշող ցավի, որը արտահայտվում է կրծքավանդակի շրջանի ցավերով, որը կարող է ճառագայթել ծախսերքին, թիկունքի շրջան, ծնոտի շրջան, կոկորդի շրջան, նույնիսկ կարող է դրսևորվել ատամնացավի ձևով, և ատիպիկ դեպքերում կարող է դրսևորվել նաև
որով այնի շրջանի ցավի ձևով է։ Այս ախտանշանների ի հայտ գալուց անմիջապես հետո պետք է դիմել մասնագետի օգնությանը սուրինֆակտի ռիսկը նվազեցնելու և ստենդավորման արդյունավետությունը բարձրացնելու համար։ Ալիսա Հակոբյան, Հովհաննես Խաչատրյան, Օրագից։ Միջազգային լրահամաշխարհային տնտեսական գագաթաժողովի մոտ 2500 մասնակից էր ժամանել շվեյցարական Դավոս ակտուալ տնտեսական և քաղաքական թեմաների քննարկման համար։ Որակարգային թեմաների շարքում են նավթիգների գլոբալ անկումը, ահաբեկչական վտանգն ու Իրանի պատժամիջոցների չեղարկումը։ Այս ֆոնին գագաթաժողովին ելույթով հանդես եկած Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջո Բայդենը կոչի արել պետությունների և խոշոր ընկերությունների ղեկավարներին ավելի մեծ գումարներ ներդնել կրթության ոլորտում։ Կարևորագույն քաղաքական թեմաներից մեկն է հանդիսացել մերձավոր արևելքում տիրող իրավիճակը, այդ թվում տարածաշրջանային երկու գերտերությունների Սաուդյան Արաբիայի և Իրան Իսլամական Հանրապետության միջև հակամարտությունը։ Կալիֆորնիայի տեխնոլոգիական ինստիտուտի գիտնականներն առաջին անգամ արեգակնային համակարգում ևս մեկ մոլորակի գոյության ապացույցներ են ստացել։ Նրանց տեղեկացմամբ այն շուրջ 20 անգամ ավելի հեռու է երկրից, քան Նեպտունը։ Ամերիկյան մասնագետները տեղեկացրել են, որ իրենց հաջողվել է մոլորակը հայտնաբերել համակարգչային մոդելավորման օգնությամբ։ Հետազոտության հեղինակների կարծիքով գազային հսկան, որի զանգվածը 5-ից 10 անգամ գերազանցում է երկրի զանգվածը, կարող էր արեգակնային համակարգ նետվել Յուպիտերի կամ Սատուրնի ձգողական ուժերի ազդեցությամբ։ Գիտնականները իրենց հայտնագործությունը կոչել են 9-րդ մոլորակ և կարծում են, որ առաջիկա 5 տարիներին աստղագետները կկարողանան երկրից աստղադիտակով տեսնել այն։ Միջազգային այլդորությունը ձեր ուշադրությանը կներկայացնի Հայկանուշ Հայրապետյանը։ Այժմ մեր առանձնացրել ենք այսքան, այժմ ցանոթացեք մարզաշխարհի նորություններին, կհանդիպենք։ Ձմերային արձակուրդներն աշակերտների համար պարտադիր պետք է ակտիվ լինեն, քանի որ մաքուրոտն ու սպորտն ապահովում են երեխաների առողջությունը։ Յուրաքանչյուր կրտոջախ յուրովի է լուծում այդ խնդիրը։ Կարիբ Ջանյանի միջնակարգ դպրոցի տնօրինությունը ձմերային մարզաձևերի միջոցով է կանոնակարգում աշակերտների ակտիվ հանգիստը։ Սառցադաշտ այս համայնքում դեկտեմբերից փետրվար ամիսներին կյանքի է կոչվում երեխաների տնօրինության և մանկավարժական հանրույթի համատեղ ջանքերով։ Չմուշկներով սա էլ գրեթե բոլորը գիտեն։ Արձակուրդները երկարացակվեցին դպրոցականների, փորձում ենք համատեղել արձակուրդների ժամանակ հագեցնել երեխաների զբաղվածությունը, միաժամանակ նաև ապահովելով երեխաների շարժողական ակտիվությունը։ Նաև բացօթյա պարամունքները սահելը սահադաշտի վրա նպաստում է նաև այսօրվա այս կրիպի համաճարակներին։ Շիրակի մարզի միակ դպրոցը 1990 թվականից սկսած երեխաներին չմուշկներով ապահովեց ու ձմերային ամիսներին չմշկսակը դարձավ ֆիզկուլտուրա առարկայի պարտադիր դասաթեմաներից մեկը։ Երկրաշարժից հետո շատ դժվար էր պատկերացնելը, որ համայնքային դպրոցում կար երեխաների առօրյան հագեցված դարձնելու նման ուշադրություն։ Փոխվեցին սերունդները, իսկ սառցադաշտը դարձավ Հարիբ Ջանյանի միջնակարգ դպրոցի ֆիզիկական կուլտուրայի այցեքարտը։ Շատ հաճելի է դպրոցի սառցադաշտի վրա սահելը, ամբողջ արձակուրդների ընթացքում հաջողել ենք դպրոցի բակ և ուրախ եմ, որ կազմակերպել են այսպիսի ուրախ միջոցառում։ Շատ ուրախ ենք, որ սառցադաշտ ունենք, կարողանում ենք սահել, իդեպ հեշտ գործ չէ չմուշկների վրա կանգնելը։ Մանավանդ ուսումնասիրել ենք, որ գեղասահքը պատկանում է առողջ ապրելակերպին և ուրախ ենք, որ կարողանում ենք սահել և ամենակարևորը կլինենք միշտ առողջ։ Սառցադաշտի պահպանումը պահանջում է ամենօրյա հետևողական աշխատանք, ջրի որոշակի քանակության ապահովումից մինչև մակերեսի արտեցումը կապված է ժամանակի հետ, բայց հանուն երեխաների շատ բան կարելի է անել։ Տարվադանկի խոսք եմ ուզում ասել նաև համայնքապետին, պարոն Պողոսյանին, ով մշտապես մեր կողքին է կանգնած նամանատիպ խնդիրների ժամանակ։ Ուզում եմ աշակերտներին շնորհավորել սահադաշտ ունենալու կապակցությամբ և ցանկալ, որ մեր երեխաները այս դպրոցական արձակուրդների ժամանակ կարողանան իրենց առօրյան հագեցնել թեգուս բացօթյա այս պարամունքների տեսքով։ Չմշկասակը հիմա առաջին քայլերն է անում Հայաստանում և մեր երկիրն ունի թինակարապետյան Սայմոն Սենեկալ առաջին պրոֆեսիոնալ գերասահորդների զույգը։ Գուցե հենց այս սառցադաշտում ծնվի հաջորդ մենասահորդը ու նրան նկատեն մասնագետները։ Այս պահին էականը, սակայն, երեխաների առողջությունն է։ Շատ դպրոցներ կարող են նման ճանապարհով կազմակերպել երեխաների առօրյան, ցանկություն է պետք։ Սամվել Աղայան, Հովհաննես Խաչատրյան, Օրագից։